Parior սիրելի հեռուստատիդող, պարիոր սիրելի ընկերներ, հուսամլավեք, այսօր այդքան հետաքրքիր աղցան եմ պատրաստելու, որ վստահ եմ, առավոտ լուսում վերջանալուց հետո անպայման գնալու եք շուկա, վերցնելու եք ամեն ինչ եք պատրաստել եք։ Ինչ ենք պատրաստում։ Աղցան ենք պատրաստում, որի մեջ հետաքրքիր նեկտարին կա, միրգ է նեկտարինը, բայց կա։ Որի մեջ մի հատ սող կարմիր, շատ բարակ ենք կտրատելու, լուսնաձև Եվ ազնվամորի ենք օգտագործելու։ Ես մասնավոր մի երկու մասի եմ բաժանել, որովհետև մի մասը դրեսինգի ենք օգտագործելու, այսինքն սոսն ենք պատրաստելու աղցանին, եւ մի մասն էլ օգտագործելու ենք աղցանի վրա։ Ստեղ ունենք մեղր, մոտավոր 2 ճաշի գդալ եւ ֆետա չիզ մի քիչ պետքա ավելացնենք աղցանի վրա ամենավերջում։ Ոնց է սկսենք, սկսենք նեկտարինից։ Ուրեմն, նեկտարինը վերցնում ենք, կտրատում ենք այսպես, մի հատ էլ այսպես, պարակ-պարակ շերտերի ենք այսպես վերածելու, ինչքան պարակ, այդքան լավ, այդքան ավելի հետաքրքիր է նայվում, այս մի հատը կտրեցինք, այս մույսը, Գիտեք, չէ՞, նեկտարինը շատ օգտակար է։ Դե գիտեք, վիտամիններ ունի, անտիօքսիդանտը շատ բարձր է եւ ինքը օգնում է մաշկի գեղեցկության։ Այսինքն, եթե ուզում եք մաշկերնից լավ երևա, ամեն օր նեկտարին գերեք։ Իմիջ այլոց այս աղցանը շատ մաշկի հետ լավ է, որովհետեւ ազնվամորին էլ մաշկի եւ ոսկորների համար շատ առողջարար է, դրա համար երևի այս աղցանին որոշենք մաշկի շատ անիշակ քերեցկացնող աղցան։ Այս արեցինք։ Ուզում եմ սոխը կտրատենք։ Նորեն սենց կիսալուսնաձև պետքա կտրատենք հարակի վրա։ Կարմիր սոխը միշտ սիրուն եմ աղցանների, որովհետև ինքը շատ ասազում ամեն տեսակ սոսերի հետ գնում է։ Ես էլ կտրատենք։ Ոպս։ Արդեն կարող է լամ եւ աչկերս լեցվեցավ։ Օքե։ Ահա։ Հիմա ինչ ենք անում։ Ուզում եմ դրեսինգը պատրաստենք, այսինքն սոսը, հետո կամաց-կամաց արդեն կհավաքենք։ Դրեսինգի համար այսպես ամանա պետք։ Ամենեն առաջ ես մարինան եմ ավելացնելու։ Ինչ ենք անում։ Այստեղ մի հատ կտալով իրեն սենց սեղմում ենք ձեռքով կամ կտալով։ Ինչի եմ սենց անում, որովհետև ինքը մալինան արդեն նուրբ է, ոչ բլենդերի է պետք, ոչ գիտեմ ինչ հարիչի է պետք, որ ինքը ջզմվի։ Մեկ սենց կտալով անում ես, արդեն ինքը դառնում է հետաքրքիր սոս։ Տեսակ։ Էսի պատրաստա։ Ինչ ենք ավելացնում։ Ավելացնում ենք կաթաղ, մոտավոր 2 ճաշի գդալ։ Ուրեմն, մալինան տեսակ կամ ազնվամորին տեսակ մի փոքր ապ, այսինքն կես բաժակ։ Ավելացնում եմ կաթաղը 2 ճաշի գդալ։ Քիչ է։ Մի փոքր խառնում եմ։ Ավելացնում ենք մեղրը։ Ես իմ մեղրը շատ եմ սիրում, մեղրից է։ Ավելացրեցինք, մի փոքր խառնում ենք եւ հիմա մի քիչ սեբաբեր, մի փոքր ցիտապտղից հետ, այսինքն 2 ճաշի գդալ եւ մի փոքր աղ, շատ բզիկ։ Այդքան հետաքրքիր է։ Ես պատրաստա, մի կողմ ենք տնում։ Հիմա ուզում եմ այսպես խոր ափսե վերցնենք։ Մեր արգուլաները կամ ռուկոլաները պատրաստ են լվացված։ Այսպես ավելացնում ենք իրեն մեր աղցանի ափսեին։ Աղցանի չէ, ավելի խառնելու ափսեին, որով հետո մատուցման ափսեն ուրիշ է։ Այսից ավելացրեցինք։ Ավելացնում ենք նեկտարինները։
Anche in città perché avevi assunto un soffa mi può colpare su manco cerco brinca avevi un ciotvi e avevi assunto manco sosa. Ուրեմն, ես հիմա ավելացնելու եմ սոսը, խառնելու եմ, հետո մատուցման ժամանակ մենք ավելացնելու ենք ֆետան եւ ազնվամորին իր վրա։ Մի հատ խառնում եմ։ Ուզում եմ ասեմ խառնեմ։ Լավ խառնում ենք, որպեսի կանաչին եւ նեկտարին եւ սոխը լավ սոսից վերցնեմ։ Մի հատ հետաքրքրություն ունեմ, այսեք այս աղցանի քույնին։ Ոպս։ Հիմա ինչ ենք անում։ Աղցանի ապսեն այսպես կարող դնել։ Եվ մեր ինչ ռոմանտիկ ստացվեց, կարող է վալենտայնին էլ պատրաստեք։ Այսպես հենց մի քիչ դիզայն ենք անում եւ ավելացնում ենք մեր ազնվամորիները։ Արդեն լավ է եւ ֆետան։ Ֆետան նորեն պետք է մի փոքր կտրադենք եւ ցերկով իր վրա սենց բզդիկ բզդիկ։ Չեմ ուզում շատ անեմ, որպեսի անուշուկությունը չկորցնենք աղցանին։ Ահա եւ այսպես։ Դե ինչ սիրելիներս, արդեն պատրաստել ենք մենք այսօրվա այս հետաքրքիր աղցանը, քույները արդեն սիրտ բացում, համնել ավելի, անպայման կպատրաստեք ձեր հյուրերին եւ ինձ կասեք, եթե հավանել եք։ Ցտեսություն։